Ճիշտ ասած, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների բերած շիկացումը, մտնորդը եւ այլն ինչ որ տեղ այնքան հոգնեցրեցին, որ ես ցանկանում եմ հարգելի հերոսադիտող այսօր խոսենք մեզ դարձյալ շատ հետաքրող, բայց ոչ քաղաքական, բայց նաեւ կարևորագույն հարցի մասին։ Խոսքը մեր հայոց լեզվի անաղարտության մասին է։ Բադնայն է, որ այս տիմ ընտրություններում ավելի քան երևակվեց այն դաշտը, ովքեր հանդես են գալիս այդտեղ և չունեն ուղակի ասեմ գրագիտություն։ Ինչպիսի արտահայտություններ ասես թույլ են տալիս, չմտածելով, որ դա պարզապես հայերեն չէ։ Թերևս այս մասին չարժեր այսօր խոսել, եթե բոլորովին վերջերս Հանրապետության մեծանուն լեզվաբանները հանդես չգային մի ելույթով և չդիմեին այսօրվա մեր վարչապետին, պահանջելով, որ տերմինաբանական կոմիտեին պետք է նորից վերանայվի նրա կանոնակարգը, տրվեն լիազորություններ, որպեսզի արգելվեն, վերահսկվեն այն ամեն տեսակ բարերն ու արտահայտությունները, որոնք հայերեն չեն հնչում։ Բանն այն է, որ տերմինաբանական կոմիտեն նորություն չէ մեզանում, դեռևս խորհրդային տարիներին էր գործում և շատ լավ էր գործում։ Ես հիշում եմ, նույնիսկ նրանց նիստերին հրավիրում էին լրագրողներին անկախ տարիքից, անկախ փորձից, որտեղ լրագրությունն այն ասպարեզն է, երբ որ դու խոսում ես մասաների հետ, հազարավոր մարդկանց հետ, լրագրողական կյանքը նաև նոր բարերի, նոր գործածությունների, նոր առնչությունների ասպարեզ է և շատ բանով պայմանավորվում է մեր հայոց լեզվի անաղարտությունը լրագրողների գրագիտությամբ։ Բայց ցավոք այսօր լրագրությունն ասեմ, նույնիսկ գեղարվեստական գրականության մեջ սպրտում են խոսակցական, էլ չեմ խոսում այն մասին, օտարամուտ այնպիսի բառեր և այնպիսի անտրամաբանական արտահայտություններ, որոնք ուղղակի պարզ հայերեն իմացողի համար ոչ թե խորթ են, այլ անհասկանալի են։ Վաղուց իվեր մեր խոսակցականում, օրինակ, մտել են այնպիսի բառեր, ինչպիսին են, ասենք, կրուշկան, կրուշկա, ջրամանը, կրանտ, ծորակը, զոնթիկ, և շատերին թվում է, թե դա ռուսերեն է։ Հարգելի բարեկամներ, եթե որևէ մեկը ռուս մարդու մոտ ասի կրանտ, ասի կրուշկա կամ զոնթիկ, նրանք պարզապես չեն հասկանա, թե ինչի մասին է խոսքը։ Իսկ եթե ասես, թե խնդրում եմ մի հատ պեսոկ տուր, որպեսզի ես իմ թեյ հասցնեմ, նա քեզ ամենաշատը կարող է բերել ոչ թե շաքարավազ, այլ ավազ, սովորական շինարարական ավազ։ Պիսոկ բար գոյություն չունի որպես այդպիսին շաքարավազ իմաստով ռուսերենում։ Մի կողմ թողնենք այդ օտարամուտ բարերի հայկականացումը։ Իվերջո կարող եք այս ժամանակ, որ ինչ կա, որ դրանք ընդունել լինեն, այնպես ինչպես արաբական հաբար, խաբար, այսպես ասենք, բառը, որը այսօր հնչում է մեր հրաշալի երգի մեջ, կրունկ մեր աշխարհին խաբրիկ մչունիս, արդեն իսկ հայկականացվել է, և առանց դրա չեն կարող այլ կերպ պատկերացնել այդ երգը։ Բայց երբ որ ընթերցում ես, թե թատրոնը տեղափոխվել է, սարսափում ես, թե այդ ինչ ուժ է եղել, որ թատրոնի շենքը վերցել ու տեղափոխել է, որովհետև հարգարժան լրագրողը չգիտի ինչ բան է թատրոն, ներկայացում, բեմադրություն, բարերի տարբերությունը, չի հասկանում, թատրոնը դա շենքն է, բեմականացումը դա պիեսի բեմականացում է, իսկ ներկայացումը, անգամ ներկայացումը, եթե անգամ հետաձգվել է հաջորդ օրը կամ ինչ-որ մեկ ուրիշ օր, ապա չի տեղափոխվել, չի կարող պատահել, որ ներկայացումը տեղափոխվի, այն ընդամենը հետաձգվել է, կամ ասում են գործը ստացվեց, գործը չի կարող ստացվել, գործը կարող է հաջողվել կամ չհաջողվել, սրանք գուցե թե առաջին հայացքից թվան անկարևոր բաներ, բայց ցույց են տալիս մարդու ոչ միայն գրագիտությունը, այլև հոգեբանական այն մոտեցումները, որ մարդը իրեն շրջապատող աշխարհի հետ առնչվելուց պետք է ի վերջո գաղափար ունենա, թե ինչ է խոսում, կամ ինչպես պետք է ընկալի իր դիմացինը, ունկնդիրը։ Շատ հաճախ կարելի է լսել և կարդալ, քեզ մոտ կանցնեմ, ես չեմ հասկանում, ինչպես կարելի է
նրա մոտ անցնել, երբ որ պետք է պարզապես այցելել նրան, հանդիպել նրան։ Շատ կոպիտ սխալ է, որ դարձյալ մեր մամուլում և հեռուստաեթերում հնչում է։ Ես չեմ խոսում արդեն ծերունազարդ, արդեն հնացած մի արտահայտության մասին, որ ասենք թե, օրինակ, Սեթրակը սիրահարվել է Մարիամի վրա։ Դուք պատկերացնում եք, եթե Մարիամիկը մեծ-մեծ խունջիկ-մունջիկ փոքրիկ աղջիկ լինի, Սեթրակն էլ մի աժդահա հրաշք երիտասարդ, ապա պատկերացնում եմ այդ Մարիամիկի վիճակը, երբ որ այդ Սեթրակը պետք է սիրահարվի նրա վրա։ Այնինչ նա պետք է սիրահարվի ընդամենը Մարիամին և ոչ թե վրա։ Հետաքրքիր բան կատարվեց նաև Վանաձորյան լրատվական իրականության մեջ, երբ որ մեր, այսպես ասեմ, լավագույն հեռուստա ստուդիաներից մեկը Քարոզարշավի ժամանակ հավատացնում էր մեզ, հեռուստադիտողներիս, որ քաղաքապետի թեկնածուն հանդիպել է ջունգլիների բնակիչների հետ, Կոնգոյի բնակիչների հետ, Բանգլադեշի բնակիչների հետ։ Դուք պատկերացնում եք, որ Վանաձորի ավականու անդամները, թեկնածուները և ապագա քաղաքապետերը, ովքեր մրցակցում էին, պետք է ընտրվեին ջունգլիների, Կոնգոյի կամ Բանգլադեշի աբորիգինների ձայներով։ Այդ թաղամասերի բնակիչները պարզապես պետք է վիրավորված զգային, որ իրենց դրել են ջունգլիների բնակիչների տեղը։ Ինչպես կարելի է գրել, երբ որ մենք այդպիսի թաղամասեր չունենք։ Երևանում էլ Բանգլադեշ կա, բայց երբեք մամուլում Երևանի լրագրողները, ես չեմ կարծում, թե Երևանի լրագրողներն իհարկե ավելի գրագետ են, քան վանաձորցիները, բայց կարգ գոյություն ունի, երբեք չի գրվում Բանգլադեշ թաղամաս, գրվում է հարավ արևմտյան, կարծեմ, թաղամաս, ես հիմա չգիտեմ էլ ժողովրդական, երբ որ Բանգլադեշ են դիմում, կամ բոլորին թվում է, թե դա լագեր թաղամասն է, խոսքը առողջարանային թաղամասի մասին է։ Եվ պնդում են, թե ինչ կա, որ ժամանակին, քանի որ այդտեղ սանատորիա է եղել, առողջարան է եղել, դրանից առաջացել է լագերը, լագեր թաղամասն է, ոչ, հարգելի բարեկամներ, լագեր նշանակում է ճամբար և ոչ մի կապ չունի Հայաստան առողջարանի հետ։ Բանն այն է, որ անցած տարի սկզբներին, խորհրդային տարիներ, երբ որ հաստատվեցին Հայաստանում և Ղարակիլիսայում, կարմիր բանակայինները գալիս էին և ճամբար էին խփում այս ժմյան ավտոմատիկա գործարանի դիմահայաց վայրում, սպիտակ վրաններ էին խփում և ամռան ամիսներին նրանք այդտեղ զորավարժանքներ էին անում, լագեր էին խփում, լագեր, ճամբար էին խփում, մնում էին։ Այդտեղից առաջացավ այդ թաղամասի անունը, որ այսօր չգիտեմ ինչ ասում են, MTS, թող ասեն, բայց լագերը ոչ մի սանատորիական բարի հետ առնչություններ չունի և մենք մեկ-մեկ խնդրում եմ, սիրելի լրագրողներ, հիշեք, որ Վանաձորում չկա ջունգլիներ, չկա Կոնգո, չկա Բանգլադեշ, Վանաձորում կա Առափնյա թաղամաս, հուսե կլինի երրորդ թաղամաս, այնպես որ իսկում է քաղաքապետարանը նույնպես պետք է մտածեն, մեկ անգամ ևս հիշեցնեն կամ հաստատեն թաղամասերի անունները։ Շատ նրբին բան է թերևս, թեպետ այդտեղ նուր բան ես չեմ տեսնում, վերաբերել և վերաբերվել բառերի տարբերությունը հասկանալը։ Վերաբերում է հարցը, խոսքը կամ ինչ-որ անշուշ մի բան, բայց վերաբերվում են մարդիկ, Պողոսը վատ է վերաբերվում Պետրոսին, բայց հարցը վերաբերում է դրան։ Չեմ հասկանում, որտեղից են մեր լրագրողները անընդհատ շփոթում և բերում այնպիսի արտահայտություններ, որ վերաբերել ու վերաբերվելը պարզապես տալիս ջարդում են ամբողջ նախադասությունը և նաև ինչու՞ չէ, նաև մտածողությունը, հայոց լեզվի մաքրամաքուր մտածողությունը։ Շատ բնութագրական է դարձել և շատ արտնին անընդհատ օգտագործվող կայանալ։ Մեզանում ամեն ինչ կայանում է, նիստը կայանում է, զորահանդեսը կայանում է, ժողովը կայանում է, կայանալը վեջ չէ այդպես շահագործել և ամեն ինչին վերագրել, կարող է և տեղի ունենալ, կայանալը մի քիչ ուրիշ բառ է, կայանալը երբ որ այդ ամբողջ գործընթացից հետո ավարտվում է բարեհաջող, թերևս կարելի է կայանալ գրել, բայց անընդհատ կայանալ, կայանալ, կայացվելը արդեն դուրս է գալիս, որ մենք աղքատացնում ենք մեր լեզուն։
Ծիծաղելիների շարքում է նաև այն արտահայտությունը, երբ որ նույնիսկ շատ գրագետ մարդիկ եւ հատկապես մեր հարգարժան պատգամավորները շատ են օգտագործում։ Ես գտնում եմ, որ այս հարցը պետք է լուծվի այսպես. Եղբայր, ոչ մեկը չի կորցրել, որ դու գտնես։ Դու պարզապես կարծում ես, բայց չգիտես, որ դու կարծում ես, դրա համար քեզ թվում է, թե դու գտնում ես։ Գտնել բառը կոպիտ սխալ է, դա ռուսերենից ուղղակիորեն բառացիորեն թարգմանություն է։ Կամ դու քո մոտ ես, մի հատ անցնեմ։ Պատկերացնում եք, եթե ինձ ասեն, որ դու քո մոտ ես, մի հատ անցնեմ, ես միշտ եմ ինձ մոտ։ Եվ նա ինչպես պետք է գա անցնի, այդ չեմ հասկանում։ Կամ ասեմ, ես ինձ մոտ կլինեմ։ Ուրեմն պատահում է, որ մարդ ինքնին մոտ էլ չի լինում, պետք է լինել իմ տեղում, իմ սենյակում, իմ առանձնասենյակում, իմ աշխատասենյակում։ Ի վերջո դժվար չէ, չէ՞, մտածել հայերեն։ Բայց մենք պարզում ենք հայ ենք, ոչ մտածում ենք հայերեն, ոչ էլ խոսում։ Կամ շատ հատկապես երիտասարդներն օգտագործում են ձեռքիս վրա զանգիշ։ Ես ունեմ պատկերացնել, երևակայությանը զոր եմ տալի, ինչպես պետք է մեկը մեկի ձեռքի վրա զանգի։ Ընդ որում, հետաքրքիր բան ասեմ զանգել բառի համար։ Հլա պատկերացրեք, գոյություն ուներ հեռախոսներ, որոնք այո զանգում էին, մինչև բջջայինների գալը։ Հիմա երաժշտությունները, նույնիսկ ռաբիջ երգերով են մեկը մեկին, այսպես ասենք, զանգում, բայց զանգել բառը մնաց և հաջողված, գտնված բառ է։ Բայց ասե թե ձեռքից վրա զանգիր, ուրեմն կարելի է նաև ոտքի վրա զանգել, ինչի՞ չէ, աչքի վրա, չգիտեմ, սա արդեն, ինչպես ասում են, այնքան ծիծաղել է, որ լաց լինելու չափ է ծիծաղելի։ Երկու օր առաջ լրագիր AM-ում ես հանդիպում եմ մի հետաքրքիր նախադասության, ամբողջ հոդվածը քննադատություն է հանրապետական կուսակցությանը, և մեր չակերտավոր գրագետ լրագրողը ավարտում է խոսքը այսպես. Հայաստանում անհնար է բարեփոխում անել առանց դիպչելու ՀՀԿ-ի իշխանության շահերին, քանի որ վաղուց ի վեր ՀՀԿ-ի ու Հայաստանի շահերը դարձել են հակամետ։ Նախ, դիպչելու ոչ թե ՀՀԿ-ի իշխանության շահերին, ստացվում է, որ իշխանությունը ՀՀԿ-ի իշխանությունն է, այսինքն ՀՀԿ-ն իր գլխին իշխանություն ունի։ Ինքը ՀՀԿ-ն է իշխանություն այսօր, իշխանական կուսակցություն է, դա մի սխալ։ Երկրորդը, բավական է այդ հակամետ բառը սխալ օգտագործեք, թանկագին լրագրողներ, հակամետը, ացականը, այդ բառը նշանակում է մի բանի տրամադիր, մի բանի կողմը հակված, այսինքն դուք այս նախադասությունով շատ գովել եք հանրապետական զգուշակությանը, շատ շնորհակալություն նրանց անունից, եթե իհարկե հանրապետականները թույլ կտան, դուրս է գալիս, որ Հայաստանում անհնար է բարեփոխումներ անել առանց իշխանական կուսակցության և Հայաստանի շահերը, որ միակցված են, հակամետ են, այսինքն իրար հետ են, շատ լավ է, հանրապետականները շատ կուրախանան։ Այնիշ ձերամբոշ հոդվածի բնույթից բխում է, որ դուք ուզում եք ստիրելույթին ասել, անհակամետ, անհամաձայն, տարամետ վերջապես։ Եվ ավարտելով խոսքս կուզենայի դարձյալ դիմել մեր վայ լրագրողներին։ Մեզանում բառերն իհարկե օրգանիզմ են, ապրում են, շատ հաճախ բառափոխում են, բայց պետք է հիշել, կա մի բառ, որ դարձյալ օգտագործում եք ոչ տեղին, խոսքը գայթակղել կամ գայթակղվել բառի մասին է։ Շատ հաճախ դա այդ բառը օգտագործում է անսահման հրապուրվելու իմաստով։ Նախ ասեմ, որ բառի նախնական իմաստը դեռ հնուց առաջացել է գայթել, այսինքն սոթ տալ, այսպես ասած, գայթել կղկղանքի մեջ։ Դուք պատկերացնում եք, եթե այսօր մեկը ասում է իր սիրած աղջկան, գիտես ինչ Նազելի ջան, ես գայթակղված եմ քեզանով, որքան ծիծաղելի է դա հնչում, բայց մի կողմ թողնենք այդ հին, ինչ որտեղ կոպիտ հնչած, քիչ առաջ թողներվի բացատրությունը, որովհետև դա շատ շատ նախնական իմաստն է, բայց այսօրվա իմաստով էլ սաբլազնից է նշանակում ռուսերեն, եթե թարգմանելին ունեն գայթակղվելը, որը իր մեջ որոշակերեն բացասական ինչ-որ բան պարունակում է, որտեվ մեղքերի մեջ թաղվել, գլխահան հանել, հիմարացնել, հրապուրել, բայց այսինքն այդ իմաստն ունի գայթակղվելը, և միշտ
հրապուրանքի սիրահարվածության փոխարեն մի օգտագործեք այդ բառը, այլապես դուք ձեր այդ վարքով եւ նման բառեր օգտագործելով իսկապես գայթակղվում եք։ Միթե այդպես չէ, դա տեսեք ինքներդ։